Ինչ վերաբերում է կոնկրետ ծրագրին, ծրագիրը ի սկզբան է, այսինքն մենք այդ ծրագրով չենք արբանյակային արմսատ մեկը, տիեզերք, ուրեմն ցածր, ուրեմն երկրային ուղեծիր ուղարկելով խնդիր չի դրվել Հայաստանի Հանրապետության բոլոր խնդիրները լուծել, այսինքն եղել է նախաձեռնության հիմքում ընդհանրապես գործունեություն մեկնարկել տիեզերական ոլորտում, և դրա համար ընտրվել է տարբերակ արբանյակ ունենալ, արբանյակը տեսալուսանը կարահանող արբանյակ է, այն մեզ հնարավորություն է տալիս առաջին անգամ մեր նորանկախ պատմության մեջ ոչ մեն ունենալ արբանյակ, այլև կառավարելու հմտություններ ձեռք բերել, որը ապագայի մեջ ներդրում է, և ես կարող եմ ասել, որ այսօրվանից մենք մեր մասնագիտական թիմերը ամբողջությամբ ստանձնել են արմսատ մեկ արբանյակի կառավարումը, արբանյակը կատարում է տիեզերական լուսանկարներ կոնկրետ լուծաչափերով, այդ լուծաչափերը բնականաբար չեն կարող լինել աշխարհի տարատեսակ միլիարդավոր դոլարների արժեք ունեցող արբանյակների լուսանկարահանող սարքերի ապահովող որակին, բնականաբար, բայց մենք ի սկզբանե նմանօրինակ խնդիր չենք էլ դրել, որովհետև 7 միլիոն դոլար ներդրումով ամբողջ տիեզերքը նվաճել դա անմտություն կլինի, այսինքն այս իմաստով մեզ համար կարևոր է արձանագրել, որ սա շատ մեծ քայլ առաջ էր ընդհանրապես տիեզերական ոլորտում գործունեություն մեկնարկելու, հետագայում արդեն մտածելու ավելի ցածր, ուրեմն ուղեծիրում արբանյակներ ունենալու, գեոստացիոնար կապի արբանյակներ ունենալու, ընդհանրապես մեր երկրի անվտանգային նկատառումներից ելնելով այս ուղղության մեջ նորանոր ներդրումներ կատարելու, ռեսուրսներ կենտրոնացնելու, սակայն ունենալ զրոյական գիտելիքներ և կարողունակություններ ընդհանրապես արբանյակի հետ վերաբերվելու, արբանյակաշինության, արբանյակները կառավարելու, դրանից ստացած պրոդուկտները ըստ էության կիրառելու, սրա համար հարկավոր են որոշակի ինչ-որ կետից սկսել, և արմսատ մեկ արբանյակը իր էությամբ և իր առաքելությամբ մենք հենց այս հիմնավորմամբ ենք հանրությանը նաև ներկայացրել, այսինքն ներկայացնել, որ գումարներ են մսխվել, մեղմ ասած սրանք լրջագույն մանիպուլյացիաներ են, և անհրաժեշտ է սրա հետևից գնալ։ Պաշտոնական տեղեկատվություն, ով է հաստատել։ Դուք էդպես ներկայացնեք, լավ, ձեր թիմում եթե ասել եք, որ դրանք չեն վատնվել, ինչու են ձեր թիմակիցները ձեր կարծիքով էդպես ներկայացրել, ի վերջո ես էլ կխչեմ եմ էլ ուսակցականներ, և իրենք ինֆորմացիան են ծեցացրել։ Արբանյակը նորմալ գործում է, ճիշտ եմ հասկանում, որտեղ տեղեկություն կար, որ անգամ հետ պահանջը եղել, արբանյակը գործում է, արբանյակը 495 կիլոմետր բարձրության վրա է գտնվում, այս պահի դրությամբ անում է լուսանկարը, ես կարող եմ ասել այն, ինչ այս պահին մենք ունենք, այսինքն արբանյակը չգործելու, կան որ արբանյակը այս պահին այլևս գոյություն չունի ընկել է, ես նման տեղեկատվություն չունեմ, ավելին 3 նույնիսկ տեսել եմ լուսանկարներ, 3 արված լուսանկարներ, եթե հանրությունը հարկ կհամայի, մենք նաև կարող ենք որոշակի լուսանկարներ ունենալ, սա իհարկե չի նշանակում, որ կարող է 6 ամսից արբանյակը չընկնել, կամ 2 տարուց արբանյակը չընկնել, որովհետև տիեզերքը այնքան պարզունակ չէ, ինչպես որոշ լրագրողներ կարող են պատկերացնել և հանրության հետ շփման մեջ դա նկարագրել։ Շատ և շատ երկրների արբանյակներ ժամկետից շուտ են ընկնում, կամ մի քանի տարի ավելի երկար են մնում տարբեր ուղեծիրներում։ Եթե ձեր հարցը վերաբերում է այսօրով արբանյակը գործում է և ունակ է լուսանկարներ կատարում, այսինքն այն խնդիրներ, այն պարամետրերը, որոնք ի սկզբանե դրված են եղել, դրանք համապատասխանում են, թե ինչու է, ասացիք, պաշտոնական հաստատում է եղել, չէ՞,
որ քրեական գործ է հարուցված։ Թե ինչու է հարուցված, որ մարմինն է հարուցել եւ կոնկրետ արդյոք դա վերաբերում է Արբանյակի պարամետրերին, թե միլիարդավոր դոլարների մսխումներին, ինչպես նշված էր հոդվածում կամ հոդվածներից մեկում, ես չեմ կարող որևէ մեկնաբանություն տալ։ Բան հայրապետյան Արբանյակը անգնելու վտանգի տակ է, իրավիճման ընթացքը գնահատում։ Այն ինչքան գումարներ որ ծախսվել են այդ ծրագրի համար, դրանք արդարացված են։ Դուք ասցիք քրեական գործ կա։ Չէ՞։ Ես ես հարց եմ տալիս։ Դուք քրեական գործը լինի։ Մենք իմ հարցը առհասարակ երկու ամսից Արբանյակը ընկնելու վտանգ կա, թե չկա։ Այլ երկրներից վարչապետը ստացել է նման նամակներ, որ մեր Արբանյակը խաթարում է մյուս արբանյակների աշխատանքը եւ անհապաղ ասում են իջեցեք ձերը։ Նման գնահատական որ թե որ երկու ամսից կարող է Արբանյակը ընկնել եւ մենք չունենք։ Բան հայրապետյան, բայց ընկնելու վտանգ կա։ Բայց շատ կա։ Մի օր ընկնելու է։ Ինչպես բոլոր արբանյակները, այսպես է, այսինքն կոնկրետ ժամկետներ են լինում արբանյակների համար, երբ որ պետությունները կամ մասնավոր ընկերությունները ձեռք են բերում այդ հրաշխիքները, կան կոնկրետ ժամանակահատվածի համար, եթե այդ ժամանակահատվածը անցնում է եւ արբանյակը այդ ոչինչ տեղ չի ունենում, բնականաբար որևէ հետևանք վաճառող ընկերության համար ունենալ չի կարող։ Տվյալ պարագայում գիտեք, երբ կան ենթադրում են, որ գիտեք իսպանական հիմա տվյալները չունեմ, կարող եք հարցում անել, մենք բնականաբար ձեզ կներկայացնենք, իսպանական Սատլանտիս ընկերությունից ենք ձեռք բերել կոնկրետ ժամանակահատվածով, սա նշանակում է, որ բոլոր երկրների պատկանող արբանյակները ինչ որ մի օր այլևս գոյություն չեն ունենում։ Ոմանք ապահովագրված են լինում, որոշները ապահովագրված չեն, մեկը ունի 5 տարվա երաշխիք, մեկը ունի 8 տարվա երաշխիք, այսինքն ես կարող եմ ընդամենը ասել, թե այս պահին գործում է արդյոք Արբանյակը, թե ոչ, եւ ես կարծում եմ պատասխանացի այդ հարցին, երաշխիք եւ ինչ պայմաններ եւ որքանով բաց հրապարակման ենթակա տվյալներ ունենանք, գրավոր ես պատրաստ ենք պատրաստելու հետ կապված այլ արբանյակների Արբանյակի կառավարման ընթացքում մենք չէ նման սա աշխատանքային process է, սա ոչ թե ինչ որ մեծ իրադարձությունը, որ հայաստանյան կամ հայկական արբանյակներին է վերաբերում, սա ամենօրյա աշխատանք է, նորմալ ընդունելի պրակտիկա է, առհասարակ տիեզերական գործունեության մեջ, որ որոշակի հաճախականություններ կարող են համընկնել եւ պետությունները պետք է պարտավորություն ունեն դրանք պաշտաշ կերպով կազմակերպելու, կառավարելու։ Վերջին ամիսներին համենայն դեպս նման օրինակ որևէ խնդիր մենք չենք արձանագրել որևէ գործընկերների կողմից։ Նախարարի օրոք է եղել այդ բողոքները, որպես այդպեսի նորից եմ ասում, չեմ ուզում որ մենք ֆետիշացնենք բողոք, սա նորմալ պրակտիկա է, այսինքն արբանյակի տարբեր ուղեցիներում տասնյակ հազարավոր արբանյակներ կան, այսինքն այդ ամբողջը արձանագրվում է եւ շատ արագ կառավարվում է։ Ոչ, նման բան չկա միջազգային որևէ պրակտիկա չկա, որ պահանջեն արբանյակները իջեցնեն, այստեղ եւս ենթադրում եմ մամուլում տեղ գտած որոշակի տեղեկատվություն խիստ ուղղացված է եղել, այսինքն սա շատ նորմալ աշխատանքային process է, բայց համենայն դեպս այս պահից ի ուրախություն մեզ, ես կարող եմ ասել, որ ամբողջությամբ այլևս կառավարումը անցել է մեր մասնագիտական թիմերի, եւ սա նաեւ հնարավորություն է տալիս պարբերաբար նաեւ արբանյակի հնարավոր անսարքությունների կամ տեխնիկական վիճակի մասին ունենալ կոնկրետ պատկերացում եւ անել որոշակի կանխատեսումներ, թե դեռևս քանի տարի շարունակ ինչ որակով այդ արբանյակները կարող են ուրեմն իրենց առաքելությունը կատարել։